Եվ այսպես ուշադրություն այս վարկյանների ընկան տեղեկատվություններ, որ Ադրբեջանը զինվորականները ուղարկել Իսրայել, որոնք պետք է կրվեն Համաս խմբավորման դեմ, որոնք ներկայացնում են Պաղեստինը։ Ադրբեջանի իշխանությունները 20 թվականին ստացավ Իսրայելի բացարձակ աջակցությունը, և իսրայելական արտադրության ամենալավագույն զենքերը ստացան ադրբեջանական բանակի զինվորները։ Եվ այսօր բնականաբար փոխադարձ պետք է լինի Ադրբեջանի և Իսրայելի միջև ռազմական համագործակցությունը։ Եվ ստացվում է այսպիսի մի գեղեցիկ պատկեր, որ Ադրբեջանը աջակցում է Իսրայելին, իսկ Թուրքիան աջակցում է Պաղեստինին և Համաս խմբավորմանը։ Ռուսաստանը ևս համակարծիք է Թուրքիայի հետ այս հարցում։ Ադրբեջանը մնում է միայնակ, իր դաշնակիցը աջակցում է Պաղեստինին, Ադրբեջանը աջակցում է Իսրայելին, այստեղ Թուրքիան ու Ադրբեջանը կունենան լուրջ խնդիրներ, բայց խնդիրը նրանում է, որ հիմա ավելի լուրջ խնդիրներ ունի Ադրբեջանը։ Համաս խմբավորման առաջնորդները հայտարարել են, որ այն պետությունները, որոնք կներքաշվեն այս ռազմական արճակատմանը և իրենց աջակցությունը ցույց կտան Իսրայելին, կստանան համաղունչ պատասխան, և իրենց պատասխանը բոլորին հայտնի է՝ պայթեցնել, ոչնչացնել տերորիստական գործողություններով հայտնի անձնավորություններ են տվյալ խմբավորման անդամներ, և իրենք Ադրբեջանում ևս ունեն իրենց ներկայությունը։ Ադրբեջանական իշխանությունները չեն էլ կարող պատկերացնել, թե ինչ լուրջ պրոբլեմի առաջ են կանգնում, երբ արդեն իսկ հայտարարվել է, որ ոչնչացվելու են բոլոր աջակիցները Իսրայելի, ովքեր զորք կուղարկեն Իսրայել Համաս խմբավորման դեմ կրվելու, Պաղեստինի բնակիչներին ոչնչացնելու։ Իսրայելը հայտարարել է, որ Համասը վերացնելու է երկրի երեսից, կրակելու են մինչև վերջ, ոչնչացնելու են ամեն ինչ, ոչնչացնում են, ոչնչացնեն։ Մենք իրականում անտարբեր ենք, որովհետև 120 000 հայ, 5000 զոհ, և հետո այդ 5000 զոհերից էլի զոհեր, դրանից առաջ էլի 30 տարի զոհեր, և ոչ մի պետություն իր ուշադրությունը չէր սևեռում հայկական հարցի վրա։ Եվ մենք չենք ասում, որ այդ հարցը պետք է փակվեր այնպես, որ Ադրբեջանը չստանար ոչինչ։ Ղարաբաղյան խնդիրը պետք է լուծվեր հավասարը հավասարի պես։ Ադրբեջանը ևս պետք է ստանար ինչ որ մի բան, որպեսզի հետագայում ատելություն չլիներ, և նաև դա նպաստում էր Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, որ ատելությունը պետք է վերանա հայերի ու ադրբեջանցների միջից, դրա համար պետք է Ղարաբաղը բաժանվեր երկու մասի։ Սա կարող էր անել միջազգային հանրությունը և Հայաստանի 30 տարվա իշխանությունները։ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին հանձնեցին նրանք, ովքեր որ դեմ էին ամեն մի սանտիմետր հողի հանձմանը։ Սա նաև նշանակում է, որ Հայաստանը չի ունեցել քաղաքական գործիչներ, եղել են թալանչների, հանցագործների խմբավորումներ, ովքեր չեն հասկացել քաղաքականությունից և տապալել են հայ-ադրբեջանական կոնֆլիկտի խաղաղլուծման շանսերը, և արտաքին քաղաքականությունը ուղարկել են գրողի ծոցը։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Լեռնային Ղարաբաղից ստացվում են տեղեկատվություններ, որոնք կարող են ցնցել ամբողջ հանրությանը։ Պարզ է դառնում, որ Ղարաբաղի ամբողջական հանձնումից առաջ Ղարաբաղի իշխանությունները Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ ստվերային բանակցությունների մեջ են եղել Ադրբեջանի իշխանությունների հետ, և Ալիևի ներկայացուցիչը տարբեր վայրերում հանդիպել է Արայիկ Հարությունյանի հետ, այդ թվում նաև Ստեփանակերտում, այդ թվում նաև կառավարական ամառանոցում քննարկում եղել է հետևյալ կերպ. Ալիևը հաղորդել է իր միջնորդի միջոցով, որ Ղարաբաղի ժողովուրդը պետք է ինտեգրվի Ադրբեջանի հետ, ոչ Մակրոնը, ոչ Բայդենը,
ոչ էլ առավել եւս Պուտինը իրենց չեն օգնելու ոչ մի հայամետ որոշում Ղարաբաղում չի ընդունվելու, միայն Ադրբեջանի ակնկալիքները պետք է իրականանան ու տվելա ժամանակ Ադրբեջանը Արցախի իշխանություններին։ Արցախի իշխանությունը չենք կարող ասել, թե այդ ժամանակ ինչպես են օգտագործել, բայց կա հստակ վարկած, որը եւս կարելի է քննարկել, որ Արայք Հարությունյանը այս ամեն ինչը փոխանցում է Արցախի մնացած ղեկավարներին, փոխանցում է այդ ժամանակ վանդիմությանը, որ Ալիևը ասում է, այսպես պետք է հարցը լուծվի, եկեք գնանք բանակցությունների, եկեք Մակրոնին, Պուտինին, Բայդենին, Փաշինյանին դնենք մի կողմ, մենք մեզանով հարցը լուծենք, Ադրբեջանից ստանանք ինչ-որ երաշխիքներ եւ առանց խայտառակ լինելու տեսնենք, թե Ադրբեջանը ինչ է ուզում եւ ինչպես են իրենք պատկերացնում Արցախահայության ինտեգրումը։ Արցախի ինդիմությունը կանգնում ասում է, որ ոչ մի կերպ նման գործողության իրենք չեն գնալու, Արայք Հարությունյանի հրաժարականն են պահանջում, Արայք Հարությունյանն էլ դե տեսանք հրաժարականը տվեց, հեռացավ, է ամեն ինչ հենց այնպես չի լինում։ Հրաժարականը տալուց հետո եկավ ինչ-որ դաշնակցության ներկայացուցիչը, դարձավ Արցախի նախագահ, երթումը տվեց, երթումից 10 օր հետո ստորագրվեց, որ Արցախը այլևս գոյություն չունի։ Ինչի, որովհետև գալիս է այդ իշխանությունը, այսինքն Ադրբեջանը տեսնում է, որ Արայք Հարությունյանին հանեցին, ուրեմն հրաժարվում են Ալիևի առաջարկներից, բայց սրանք պատերազմ էլ չարեցին։ Մեկ օրվա ընթացքում զոհվեց 200-ից ավելի մարդ, եւ էլ չենք ասում են բենզինի պայթունը, որը խլեց հարյուրավոր մարդկանց կյանքեր, ինչի մեկ օրվա ընթացքում հարյուրավոր զոհ տվեց Արցախը, որովհետեւ ամբողջ ինֆորմացիան բանակի Ադրբեջանը ուներ, եւ Ադրբեջանը ճշտ գրիտ հարվածներ հասցնելով Արցախի բանակին միանգամից շարքից հանեց։ Եվ ես մարդը, որ Արայք Հարությունյանը մերժել էր, որ գա ինքը ղեկավարի Արցախը եւ ավելի լավ ճանապարհներ էր առաջարկում, քան Արայք Հարությունյանը, եկավ ու 10 օրում ոչնչացվեց Արցախը։ Արայք Հարությունյանը ունի շատ դավաճանների անուններ, ափսոս նա ձերբակալվել է Ադրբեջանի կողմից, նա պետք է Հայաստանի կողմից ձերբակալվեր, եւ ամբողջությամբ այն մանրամասները, որոնք հայտնի են իրենց, պետք է ներկայացվեր մեր ԱԱԾ-ին, եւ մեր ԱԱԾ-ն պետք է որոշեր, ով մեղավորը, պետք է կանգնի արդարադատության առջև, եւ Արցախ կորցնելը հենց այնպես չպետք է լինի, մարդիկ պետք է կանգնեն դատաստանի առջև, բայց հայկական, այլ ոչ թե ադրբեջանական։